ռադիոկայանից հետո Աղջիկ, մի րոպե, ոչ բան տեղի չի։ Նոր մենք տեսանք ներքև ինչ էր ասում։ Վիճաբանություն էր։ Ուրեմն, ասեմ ձեզ, երեխեք։ Մի վայրկյան գրենք։ Արմեն, Արմեն, ստե պահ։ Աջեք, ասեք Տոգան։ Տոգան, եկալ են տանեն, ինչ ուզում են անեն, նախ ես տեղ չկամ։ Ինչ-որ մեկը գոնե Կնկարագրեն ինչ եղավ, հա, այնտեղ։ Ուրեմն ասեմ, բան, Ազիզ ջան, ինքը թեկնածու էր ավագանու ԲՀԿ-ից առաջադրված Ջիվան Պողոսյանը, որը որ իրավունք չուներ տեղամաս մտնելու։ Ինքը մտավ տեղամաս, իսկ մեր հանձնաժողովի նախագահան իրան դուրս հրավիրեց։ Այդ վիճաբանությունը ամբողջ դրանից տակ է։ Այո, ամբողջը դրանից։ Մի բան էլ ես ավելացնեմ, ինքը իրավունք ուներ այս տեղամասում ընտրելու։ Այս տեղ Ընտրել, ինքը ընտրել դուրս էր եկել։ Ինքը լավ, ինք անգամ մտել ա, չի ասել։ Առավոտին ուրեմն ասեմ։ Ուրեմն աղջիկ, ասեմ ձեզ, ինքը ստեղ իրավունք ունի գա ընտրելու, բայց ամեն անգամ գալուց 6-րդ անգամ էր գալի, որ պետք է ընտրել, չէր ընտրում։ Մենք էլ իրան հրավիրեցինք կամ ընտրի գնա դուրս, որտեղ որպես թեկնածու ինքը իրավունք չունի ընտրատարածքում ներկա գտնվելու։ Ինքն ասեց ընտրում եմ, չեմ ընտրում, ու տենց խոչընդոտ սարքելով, դրա համար ամեն ինչը սենց պատահեց։ Դուք իրան դուրս էիք հրավիրում այդ խոչընդոցը, որ տեղի ունեցավ։ Դուրս էի հրավիրում, ու սա դրանից ստացվավ։ Լավ, իսկ ոստիկանությունը գրանցեց միջադեպը։ Դա արդեն ոստիկանության հարցեր եք, հա։ Լավ, մի հարց էլ, ինքը ընտրեց վերջում, թե չընտրեց։ Չի ընտրել։ Ես հանձնաժողովի նախագահ եմ։ Զախարյան Սամվել։ Բայց Ումը պետք է, թող արձանագրի ինչ։ Ես տես խնդիր չեմ տենում, որ իմ հետ կապված ինչ-որ խնդիր կամ իմ ընտրությունները, ասեմ, մեր ընտրությունները խանգարում։ Այսինքն չխանգարեց։ Չէ, ինքը չխանգարեց։ Մեր ընտրությունները շարունակվում է, ամեն ինչը նորմալ առաջանում է։ Պարոն Զախարյան, բավականին մեծ քաշքշուկ։ Դե դա քաշքշուկը ներքևում էր, ոչ թե դրա տարածքում։ Այդ չխանգարեց։ Փողոցում չէ, դա մեզի չխանգարել։ Պարոն Պողոսյան, շտաբի պետ, ներեցեք, դուք Ջիվան, ինչ կա, լրիվ ասում ես, երեխեքս ոնց եղել է, լրիվ ճիշտ ասի։ Դուք ավագանու անդամ եք, հա? Քիչ առաջ ձեզ հետ խնդիր տեղի ունեցավ։ Չէ, ոչ մի խնդիր չի եղել։ Չէ, այդ Այսինքն այդ քաշքշուկը եւ այլն։ Չէ, քաշքշուկ, ինչ քաշքշուկ է։ Վիճաբանություն չի եղել, այնտեղ մենք նկարել ենք։ Կադրերը նկարել ենք։ Ունենք նկարած։ Նկարել եք, ինչ եք նկարել։ Հայհոյանքներն ենք նկարել, կադրերը եւ այլն։ Հիմա ԲՀԿ-ից ուզում ենք պատասխան ստանանք, ինչ եղավ այնտեղ, որտեղ ՀՀԿ-ի Ես քաշքշուկ չեմ տեսել։ Շտաբի պետը ով է այստեղի, դուք Ես եմ, հա։ Կներեք, նորից կասեք, Ջիվան։ Ջիվան Պողոսյան։ Լավ, դուք քաշքշուկ չեք տեսել։ Չէ, չէ, չէ։